Կրիստալայն համով ջուր պատմական աղբյուրից։ Ես շատ կարդ, սիրելի հայրենակիցներ, ուղղակի առիթն ուզում եի օգտագործել։ Երեք ամբողջ աշխարհում մեր հայրենակիցները առաջադեմ մարդկությունը տարբեր երկրների պետական պաշտոնյաներ նշում էին հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Խորհրդանշական է, որ ապրիլ 24-ի հաջորդ օրը այսօր Երևանի կենտրոնում Ալեք Մանուկյան փողոցի վրա Երևանի պետական համալսարանի դիմաց բացվելու է ժամը 14:00-ին բացվելու է հայոց ցեղասպանության պատասխանատու թուրք դահիճների պատասխանատվության ենթարկող Նեմեսիս գործողության հերոսների հուշարձանը 1919 թվականին Դաշնակցության 9-րդ ընդհանուր ժողովում որոշում կայացվեց ստեղծել հատուկ մարմին հատուկ նպատակով հայոց ցեղասպանության Ադրբեջանում մուսաֆաթական Ադրբեջանում հայերի կոտորածների պատասխանատուներին պատժելու ուղղությամբ գործի դրվեց հսկայական մի կառույց, որը մինչև 1922 թվականը տարբեր երկրներում պատժեց թալատներին, ջեմալներին, Բայդին Շաքիրներին, Ջևանշիրներին եւ շատերին։ Նեմեսիս գործողությունը հայ ժողովրդի արժանապատվության, արդարադատության գործողություն էր, որը այդ ժամանակ մեծ արձագանք ունեցավ ոչ միայն հայկական շրջանակներում, այլ նաեւ օտար շրջանակներում եւ շատ հաճախ դատական կարգով այդ գործողության հերոսները արդարացվեցին։ Այսօր ժամը 14-ին ուրախությամբ նորից տեղեկացնում եմ Նեմեսիս գործողության հերոսների նվիրված հուշարձանի բացումն է։